է այս հետ անկախացումից ի վեր անդադ կարևոր նախաձեռնություններով եւ իր կարողություններով եւ իր քննադատական, կառուցողական, նաեւ կտրուկ ձայնով շարունակաբար հանդես է եկել։ Խնդրեմ, կուզեի, որ նաեւ այդ մասին խոսեինք։ Շնորհակալ եմ։ 2-3 րոպե։ Շատ լավ, մենք պատկերացնում ենք, որ եւ ցանկանում ենք, որ ընդլայնվի այդ համագործակցությունը, բայց դրա համար շատ կարեւոր է, որ ռազմավարական հարցերի շուրջ մենք, ռազմավարության շուրջ մենք ընդհանուր տեսլական ձևավորենք, որովհետեւ շատ դեպքերում այդ համագործակցությունը, գիտեք ինչ, այդ 20, 22, 20, 21, 22, 23 թվականներին այդ համագործակցությունը չի ստացվել, ինչի, որովհետեւ ըստ էության կառավարության մոտ սոցիալ հոգեբանական տրանսֆորմացիայի շրջան ա եղել, եւ մենք այս ինչ որ նոր ասացի, այդ վերաձևակերպումների, վերագնահատումների փուլում ենք եղել, եւ մենք Հայաստանում ընդհանրապես, կարծում եմ, եւ հասկանալիորեն առաջնորդել ենք այդ պրոցեսը, եւ հաջորդիվ մենք արդեն սկսել ենք եւ հանրության, եւ քաղաքացիական հասարակության հետ կիսել մեր տեսլականը, ինչա տեղի ունենում եւ ինչի համար ա տեղի ունենում, եւ դա հեշտ պրոցես չի եղել։ Հիմա փառք Աստծո, մենք մի իրավիճակում ենք եւ շատ բաներ, որ ես հիմա ասում եմ, 3 տարի առաջ մենք բարձրաձայն դա չէինք ասի, որովհետեւ դրանք աշխատանքային եւ նույնիսկ մենք էլ մտածում ենք, էս ճիշտ ենք մտածում, էս ամեն ինչը որ մտածում ենք, եւ այդ պրոցեսը կար, ես հիմա եւ ես կարծում եմ, որ պետք է հնարավորինս ընդլայնել այդ համագործակցությունը, այո, ձեր նշած հարցերի ավելի խորքային, բազմակողմանի դիտելու, քննական եւ քննադատական դիտանկյունից դիտելու, բայց ինչքան էլ դուք ասացիք, եւ մենք այդտեղ հիմա նույնիսկ ինստիտուցիոնալ որոշումներ ենք կայացնում կառավարությունում, վարչապետի աշխատակազմում, ներառական կառավարման տրամաբանություն, եւ մենք մտածում ենք, թե էլ ինչ կարող ենք անել։ Ես ուզում եմ միանշանակ եւ աներկբա ասել, որ այդ ոլորտում կառավարությունը չունի բացարձակապես ոչ մի սահմանափակում։ Այսինքն, խնդրում եմ իմ ասածը ձև եւ չափազանցություն չդիտարկել, բացարձակապես որևէ սահմանափակում մենք չունենք, որովհետեւ մենք ինքներս էլ մեզ օրգանական կապի մեջ ենք զգում քաղաքացիական հասարակության հետ։ Բայց ես չեմ կարա երկու թեմայի չանդրադառնամ, պարոն դեսպանը անդրադարձավ ավիացիոն սև ցուցակի խնդրին եւ այդ կապ ունի քիչ առաջ իմ նշած ստանդարտի թեմայի հետ, որովհետեւ այսօր մեզ ասում են, լսեք, բա ասում եք Եվրամիության հետ լավ եք, բա այդքան գնում եք, գալիս եք, նկարվում եք, ամբողջ օրը Բրյուսելն են, բա այդ հարցը չեք կարողանում լուծել, բա կարող է ճիշտ չեք մոտենում եք։ Սիրելիներս, ստանդարտի հարցը, հասկանում եք, ստանդարտի հարցը, պետք է աշխատել այլ կերպ։ Այդ հազար ներողություն, այդ բանը մեր իմացած այդ սովետական այդ ձևերը, որ բա չեն կարող մի բան անենք, մի բան լինի։ Բանը, որը մենք պետք է անենք, մեր աշխատանքի եւ մոտեցումների ստանդարտը փոխելն է։ Եվ ստեղ ես անկեղծ ասեմ, շնորհակալ եմ Եվրամիությանը, որովհետև եթե այդ սև ցուցակը չլինի, մենք ոչ մի խնդիր չունենք, մենք այդ թեմային ինքնուրույն չենք առերեսվի, որովհետև Հայաստանում կա դասարանցի, բանակի ընկեր, չգիտեմ, խնամի, քավոր եւ այլն, եւ այլն, եւ այլն, հենց եվրոպական ստանդարտն է դա, բա որ, լսեք, կապ չունի ով ում խնամին ա, ում ծանոթն ա, ում բարեկամն ա։ Այդ ինքնաթիռը պետքա թռնի եւ վայրէջք կատարի, հասկանում եք, պարզ բան, պետքա թռնի եւ վայրէջք կատարի։ Եւ դրա համար պետքա լինեն որոշակի բաներ, ինդիկատորներ, որ համոզիչ որոշակի համոզմունք կտան, որ այդ ինքնաթիռը թռնելու է, իջնելու է։ Այսինքն մենք ուզում ենք անընդհատ խնդիրը լուծենք այլ կերպ։ Եվ սա շատ կարևոր էլի ստանդարտի հարց է։ Կունենանք այդ ստանդարտը, այսինքն չեմ հարցնում, կունենանք այդ ստանդարտը, բայց խնդիրը մեր մեջ է, Եվրամիության մեջ չի։ Եկեք ընդհակառակը հենց այդ է հնարավորությունը, որ Եվրամիությունը մեզ ավելի լավ տեսնում, ասում ընկերներ, գիտեք, դուք այստեղ, ստեղ, ստեղ խնդիր ունեք։ Ուզում եք լուծեք, չեք ուզում մի լուծեք, ոչ մի խնդիր չկա, բայց ես չեմ թույլ տա, որ իմ բնակավայրերի վրայով թռնի ինքնաթիռ, որը չի համապատասխանում, կամ իմ քաղաքացիները եւ այլն եւ այդպես շարունակ, որը շատ նորմալ մոտեցում է, եւ առաջինը մենք պետք է դա ասենք։ Եվ այստեղ նեղանալու ոչ մի բան չկա, եւ սա օգնում է մեզ որոշումներ կայացնել, եւ իհարկե մենք անհամբերությամբ սպասում ենք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին Հայաստանում, եւ հարգելի դեսպանները ներկա են, ես իհարկե իմ գործընկերներին տարբեր առիթներով անձնապես էլ եմ հրավիրել, բայց մենք ակնկալում ենք ամենաբարձր մակարդակի մասնակցություն Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին եւ իհարկե նաեւ Հայաստան-Եվրամիություն գագաթաժողովին ենք սպասում, որի հետ կապված պայմանավորվածությունները նույնպես ձեռք են բերվել։ Ես ինչի համար եմ ասում, տեսեք, 2025-ը այդպիսի շատ ծանրակշիռ շրջադարձային տարի է, բայց համոզված եղեք, 2026-ը պակաս շրջադարձային տարի չի լինելու։ Շնորհակալություն։